Del Meri Sus Christos, Amen. Heil Mer, Orel Gineses, Sud Yerizanunko, Yegese Akayutunko, Yerisingamko, Vorbes Yemek, Tom Peros Pardabanat, Yermidan Yeris Mezi Portutun, Ayat Vergaz Mezi Charel, Zikoy Akayutun, Yevzorchun, Yevpar Kabityanes. Amen. Երկեզ վայել է փառք իշխանություն եւ բադի այժմ եւ միշտ եւ ավիդյանը սավիդենից ամեն Ավիդենական Աստծո որ որդին եւ Սուրբ Հոգին աննով ուքան քեզի որպես ասք սերունդը մեգուգես միլիոն հայ քրիստոնյա նահատակներուն գմոդենան քեզի ով ասված անոնց Սուրբ հիշադակին արչեւ որոնք նահատակվեցան հավատքի եւ հայու գիտակցությամբ որոնք նախնդրեցին չարաչար մահը քան ուրացումը իրենց բաբենական սուրբ հավատքին ուքան կուվորմությունը խնդրելու նաև մեր սպյուրքի արցախի եւ հայրենիքի բոլոր հայ ժողովրդին համար որ օգնես մեզի որպես հավատարիմ մնանք մեր հայ քրիստոնեական հավատքին վկայության եւ կյանքին քաչուգորովի բահե մեզ Որպեսի մեր հայրերուն թողած այս ժառանգը Եմիլանի ըսպեսի Αξιότιμε κύριε Δήμαρχε της Νέας Σμύρνης, αξιότιμοι εκπρόσωποι της νομαρχιακής και τοπικής αυτοδιοίκησης, κυρίες και κύριοι. 24 Απριλίου 1915, η μέρα κατά την οποία τέθηκε σε εφαρμογή η μαζική εκτόπιση και η συστηματική εξόντωση εις βάρος ενός γηγενού στοιχείου, ενός έθνους, ενός λαού. Κυρίε και κύριοι, Տիկնայք եւ պարոնայք 96 տարի է անցել հայոց մեծ արհավիրքի օրերից երբ թուրքական իշխանությունների կողմից ծրագրված ու սառնասրտորեն իրագործված ցեղասպանության արդյունքում հազարամյակներով իր նախնիների սուրբ բնորանում ապրող հայ ժողովուրդը իսպար զրկվեց իր հայրենիքից ինչ կունեցվածքից ոչնչացվեց թալանվեց ու յուրացվեց մեր հնամենի ազգի մշակութային վիթխարի ժառանգությունը այներ սակայն իր ամբողջականության մեջ առ այսօր միջազգային հայրությունը դեռևս լիակատար եւ վերջնական խոսք չի ասել Օսմանյան Թուրքիայում հայ ժողովրդի դեմ իրագործված ցեղասպանության մասին ավելին ինքը ժամանակակից Թուրքիան ոչ միայն հրաժարվում է ճանաչել իր անցյալի սևեջերը այլև շարունակում է այդ հարցում վարել ժողովական քաղաքականություն Մնում է միայն զարմանալ, թե ինչպես կարող է Թուրքիան հույս ունենալ վստահության ու հարգանքի արժանանալու այլ ազգերի, մասնավորապես եվրոպական ընտանիքի անդամների կողմից, երբ չի հարգում անգամ սեփական հանձնարարությունների ներքո դրված իր ստորագրությունը։ Արևանների հետ զրո պրոբլեմ ունենալու խոստումներ շղայելով երկիրը իր վարքով ու անպատասխանատվությամբ իրականում միայն ավելալ պրոբլեմներ է ստեղծում թե մոտիկ թե հեռու հարևանների համար։ Եվրոպական միության շեմին Թուրքիայի սպասումը ուստի կարող է և պետք է շարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ տարբեր են նրա խոսքերն ու գործը, քանի նա արյունություն չի ունեցել խոստովանելու և ընդունելու իր մեղքը։ Κυρίες και κύριοι επίσημοι, φίλες και φίλοι.
Αποτελεί για μένα ιδιαίτερη τιμή που βρίσκομαι για μια ακόμη χρονιά ανάμεσά σας για να ποτίσω το φόρο τιμής στα θύματα της γενοκτονίας του 1915. Η γενοκτονία των Αρμενίων από τους Τούρκους ήταν η πρώτη βάρβαρη εκαθάριση του 20ου αιώνα. Εκαθάριση που γεύτηκε ο μικρασιατικός ελληνισμός 7 χρόνια αργότερα. Όμως και οι δύο λαοί μας, στο πέρασμα των αιώνων, έχουν αποδείξει ότι αναγεννιόνται μέσα από τις τάχτες, ξέρουν να υπερασπίζονται το δίκαιο, βγαίνοντας νικητές. Τρανό παράδειγμα η δημιουργία ελεύθερου και ανεξάρτητου αρμένικου κράτους, 3 χρόνια μετά την γενοκτονία του 1,5 εκατομμυρίου των Αρμενίων το Μάιο του 1918. Παντού ο θάνατος είναι ίδιος. Όλοι πεθαίνουν μόνο μια φορά. Αλλά τυχερός είναι αυτός που θυσιάζεται για το έθνος του. Ευχαριστώ. Σεβασμιότατε, σεβαστή πατέρας της Εκκλησίας, κύριε Δήμαρχε, κύριε Πρέσβε της Δημοκρατίας της Αρμενίας στην Ελλάδα, εκλεκτοί προσκεκλημένοι, κυρίες και κύριοι, με ιδιαίτερη συγκίνηση βρίσκομαι σήμερα εδώ εκπροσωπώντας τον Περιφερειάρχη Αττικής κύριο Γιάννη Σγορό για να τιμήσουμε την ημέρα μνήμης της γενοκτονίας των Αρμενίων. Η μέρα αυτή αποτελεί ειδικό χρέος όλων μας να μην ξεχνάμε ποτέ και να μεταφέρουμε στις επόμενες γενιές την τραγικότητα της γενοκτονίας του λαού της Αρμενίας και αυτό όχι για τη διατήρηση εθνικών αντιπαλωτήτων αλλά γιατί επιβάλλεται να υπάρχει διαρκής αναγνώριση και δικαίωση για τα εκατομμύρια των θυμάτων της τουρκικής θηριωδίας.